Ես որպես վիրաբույժ դրա հետ շատ-շատ եմ առնչվել, երբ որ վիրահատական պրոցեսի ընթացքում մենք ունեցել ենք հոսանքազրկում եւ պացիենտին emergency առաջի բուժօգնության տիպի ոնց որ միջամտություն ենք արել ու դադար ենք տվել, մինչեւ մի քանի ժամ հետո հոսանքները տվել են։ Van Dent Dental Clinic-ը գոյություն ունի 15 թվականից, արդեն 10 տարուց ավել։ Մեր ընդհանուր զբաղվածությունը ատամնաբուժական միջամտություններն է, այսինքն բերանի խոռոչի բժշկությունը, տարիքային սանդղակ չունենք։ 2 տարեկան պլյուս, սենց ասեմ, ու ամբողջական full փաթեթ միջամտություններ։ Ամենամեծ խնդիրը մինչև վերջի տարիները հոսանքազրկումներն էին, անկեղծ դա իմ պրակտիկայում շատ ա եղել, իսկ հիմա արդեն այդ խնդիրը չունենք։ Տեղադրեցին արևային պանելներ իրենց մարտկոցներով, որը ապահովում է մեզ ստաբիլ մշտական հոսանք, անկախ նրանից հոսանքազրկում կլինի, թե ոչ։ Թիմի աշխատանքի հետ կապված գերազանց մարդիկ, գերազանց որակ, գերազանց մոտեցում, սրտացավ մոտեցում ամենակարևորը, ոչ թե մարդիկ աշխատում են զուտ փողը աշխատելու համար, այլ լավ ծառայություն մատուցելու համար, որը շատ կարևոր է իմ համար։ Նախատեսածից ավելի շատ էներգիա է տալի։ Ես ունեցել եմ այս ընթացքում մի քանի հոսանքազրկումներ, որի ընթացքում վայրկյանական մարտկոցները սկսել են աշխատել, նույնիսկ տղաները, եթե ինձ ասած չլինեին, ես չէի պատկերացնի, որ դա հոսանքազրկման պահն ա եղել։ Ինքը շատ վայրկյանական փոխում է մարտկոցների վրա ու ստաբիլ հոսանք ա տալի։ Այսինքն սա ինչով է կարևոր, որ կլինիկայի գործունեությունը չի խաթարվում։ Մոբայլի պահը BID մարտկոցների հետ կապված շատ պրոդուկտիվ է, որովհետև տեսնում ես, թե ընթացքում ինչքան է ինքը էներգիա արտադրում, հոսանքազրկում կա, թե չկա, ու մարտկոցներդ ինչ վիճակում է գտնվում, այսինքն դու անընդհատ կոնտակտի մեջ ես հեռախոսով, ինչ վիճակում է գտնվում քո սիստեմը արևային։ Իմ խորհուրդը բոլոր այն բիզնեսմեններին, որոնց համար էլեկտրաէներգիան շատ կարևոր է, տեղադրել անպայման մարտկոցային արևային համակարգը այդ պանելների, որպեսզի ստաբիլ հոսանք ունենա, քանի որ բոլոր տեղերում դա անխուսափելի է ու հոսանքը նպաստում է մեր բիզնեսի էֆեկտիվությանը, քանի որ մի քանի ժամ բիզնեսը պասիվ վիճակում գտնվելը միանշանակ ավելի վատ է, քան մի քանի դրամ ավել գումար ծախսել եւ ունենալ մարտկոցներ, որը ես եմ արել ու գոհ եմ։